Կուգարաստեմի ծիծաղնաճան բարը 16 տարի շարունակ իր հարկի տակ է ընդունում մարզի հարյուրավոր երեխաների և կազմակերպում նրանց 7-օրյա համարային հանգիստը Վանաձորի բնության գրկում։ Այս տարվա 6-րդ հերթափոխին մասնակցում էին ավելի քան 200 երեխա Ստեփանավան, Մեծ Բառնի, Սպիտակ, Բազում, Մարջուտ, Խորսալի, Ազնվազոր, Լեռնապատ համայնքներից, ինչպես նաև Վանաձոր քաղաքի 5-հանրակրթական դպրոցի աշակերտներ։ 5-հանրակրթական դպրոցի աշակերտներ և Հայորդաստան մանկատան գիշերօթիկ դպրոցի Օրան բարեգործական հասարակական կազմակերպության սաներ և Վանաձորի Տարոն թաղամասերում բնակվող կարևոր ընտանիքների երեխաներ։ Այսօր այս խաղաղ պայմաններում ճամբարային կյանքը ևս մեր հանրապետություն իբրև մշակույթ, իբրև արժեք շարունակվում է։ Մենք մշտապես մեր գործն ու մեր առաքելությունը կապում ենք մեր երեխաների հետ։ Եթե կան երեխաներ, ուրեմն երևում է ապագան, իսկ եթե չկան երեխաներ, չեն մասնակցում կամ նրանց նկատմամբ վերաբերմունք չկա, ուրեմն ապագան մեր երկրի պետք է ասել, որ տխուր է լինելու, բայց փառք Աստծո, փառք Տիրոջը, մենք մեծ ուշադրություն ենք դարձնում, թե իբրև եկեղեցի, թե պետությունը կրթական իր համակարգով երեխաների ճիշտ դաստիարակման սուրբ գործին։ Երեխաները մեր ապագանն, ուստի և մեր հայրենիքի, մեր երկրի ապագան պետք է ասել երեխաներով պայմանավորված փայլուն է։ Ճամբարականների համար պարբերաբար կազմակերպվում են արշավներ, ուխտագնացություններ և հանդիպումներ։ Ճամբարականների հերթական հանդիպումը լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանի հետ էր։ Մարզպետը ողջունե ճամբարականներին, մաղթեց բարի և օգտակար հանգիստ, կարևորելով ճամբարի դերը երեխաների հոգևոր դասյարակության գործում։ Հանդիսավոր տողանին հնչեց հանրապետության օրհներգը, որից հետո արքեպիսկոպոս Շուրջյանը բարձր գնահատեց մարզային և քաղաքային իշխանությունների ջանքերը ճամբարականների ակտիվ հանգստի կազմակերպանն աջակցելու համար։ Մեր ճամբարականներին ողջունելու է եկել և կամ մենք ենք եկել մարզպետի մոտ ողջունելու նրան։ Սիրելի ճամբարականներ, հանդիպումից հետո ճամբարականները ուղևորվեցին Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցի, որտեղ միասին աղոթք բարձրացրեցին առաստված հանուն խաղաղության ու իրենց երազանքների իրականացման։ Պաշտամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։